Պաշինյանի ընտանիքի արխիվը իրավաբանորեն հանձնվեց Թանգարանի տնօրինությանը, եւ այդ ժամանակից ի վեր մենք մշակում ենք Թանգարանի աշխատակիցները, գիտական անձնակազմը, արխիվային այդ նյութերը մշակում են, եւ ժամանակ առ ժամանակ, երբ որ բարեպատի այդպես բան է լինում, առիթ է լինում, կարողանում ենք հրատարակել։ Բարեպատի առիթն էլ հիմնականում մեր հովանավորներն են, ովքեր շատ հետամուտ են այդ գործին։ Մինչև այժմ արդեն մի քանի գիրք հրատարակված է։ Առաջինը եղել է Թումանյանի Արտավաստը որդու նամականին, այնուհետև դրան հաջորդել են Աշխենի Ավագ դստեր հուշագրությունները եւ նաեւ Էլի նամականին, երրորդ գրքով Լույս են տեսել Արտավազդի ստեղծագործությունները։ Իսկ հիմա այսօր մեր ընթերցողի, մեր լայն հասարակության սեղանին է դրվում Թումանյանի Անդրանիկ Զավակի Մուշեղի ընտանեկան արխիվի տպագրությունը։ Այդ ամենը իհարկե իրականություն դարձավ բավական այդպես լուրջ աշխատանքի շնորհիվ։ Հիմնականում այդպես Մուշեղ Թումանյանի նամականին է, փոխադարձ նամակներ կան նաև այստեղ, ընտանիքին գրված, ընկերներ, հարազատներ, զանազան այդպես նամակներ, կան նաև 1-2 հուշ իր ժամանակաշրջանի մարդկանց կողմից, նաև այստեղ շատ մի հուզիչ մաս էլ կա, ուրեմն Մուշեղ Թումանյանի տիկնոջ հուշագրություններն են, Մարիա Սակալսկայա, ինքը ծագումով լեհուհի էր, իրենց սիրո պատմությունը մի այլ դրվագ է այդ իրենց կենսագրության մեջ, եւ Սակալսկայի հուշերն են նաեւ օրագրային գրառումները, դա ռուսերեն է եւ ռուսերենից թարգմանել է մեր աշխատակիցներից մեկը, հենց գրքի կազմողներից Մարինե Բաղդասարյանը։ Մասերը, բաժանումները այդպիսին են։